1 կիլոգրամ ոսկյաց զարդեր, 121 բջջային հեռախոս, մոտ 72 կիլոգրամ թմրանյութ ու հոգեմետ դեղեր, սննդամթերք, հագուստ, ավտոմեքենայի պահեստամասեր եւ ոչ միայն։ 2020-ին մաքսանենգ ճանապարհով Հայաստան բերված ապրանքատեսակներն են։ Ուշագրավն այն է, որ իրավախախները կիրառում են տարատեսակ հնարամտություններ։ Հայտնաբերել ենք դեպքեր, երբ ապրանքը մաքսային հսկողությունից թաքցված եղել տրանսպորտային միջոցների տարբեր հատվածներում նախապես կառուցված գախնարաններում, օրինակ գազաբալոնային համակարգում, թափարկելի հետևի հատվածում, հետաքրքիր թաքցման եղանակով, օրինակ 2020 թվականին Ագարակ պետական սահմանի անցման կետում մենք դեպք հայտնաբերեցինք, երբ Հայաստանից Իրան մեկնող երկու բեռնատարների հավադողերի մեջ թաքցվել էր ավելի քան 500 կիլոգրամ մետաղի ջարդում։ Մաքսանենգության դեպքերի մեջ գերակշռող մասը մոտ 82%-ը թմրանյութերի ներմուծման դեպքերն են։ Դրանց մեծ մասը մաքսանենգները փորձել են անցկացնել փոստային առաքման միջոցով։ Դա պայմանավորված է կորոնավիրուսով, որովհետև կորոնավիրուսի արդյունքում, երբ որ մենք սահմանները փակեցինք, արդեն ցամաքային տարբերակով հնարավորություն չունեին մարդիկ հաստելու իրենց նպատակին կամ դեղը ուղարկելու Հայաստանի Հանրապետությունում, իսկ այդ սահմանապակումները արդեն չեն վերաբերում փոստային առաքումների միջոցով ուղարկելու։ Դրա արդյունքում փոստային առաքումների եւ բացահայտումների թիվն է շատ։ Հնարամտությունների ընդդիմում նաեւ թմրանյութ ներմուծողները։ Այդպիսի մի դեպք հայտնաբերվել է Զվարթնոց օդանավակայանի կարգո բեռնային համալիրում։ Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացին փորձել էր Հայաստանի Հանրապետության տարածքով Իրանից Ճապոնիա սուրանդակային առաքման միջոցով տեղափոխել շուրջ 5.2 կիլոգրամ մետամֆետամին տեսակի թմրամիջոց։ Այս դեպքում ծառուցում առկա հարսի զգեստերի երկու կողային պատերը եւ հատակը ամբողջովին կառուցված էին սպիտակավուն բյուրեղանման զանգվածից մետամֆետամինից։ Լուծվող սուրճի, թեյի փաթեթներում եւ հագուստի մեջ ներծծված։ Պետեկամուտների կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչության աշխատակիցները բացահայտել են թմրանյութերի սահմանը անցկացնելու տարատեսակ դեպքեր։ Մաքսանենգության դեմ պայքարի վարչության պետն նշեց, որ անցած տարի կանխվել է նաեւ թմրանյութերի տարանցման 5 փորձ։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։